անեկդոտը դառն է, դրա համար եմ պատմում, այսինքն անեկդոտ բառը գուցե տեղին չի, բայց գորտերով որ հավաքվում են, մեկը մյուսին ասում է, գիտես, ասում է, այս կողքի ճահիճում անց խայտառակ, այլանդակ, անբարոյական վիճակ է, ասում է, երեկ չառաջօրը կողքով անցնում էի, բռնեցին եւ ապօրինի գործողություններ կատարեցին իմ հանդեպ։ Երեկ անցա, ասում է, բռնեցին, ապօրինի գործողություններ կատարեցին իմ հանդեպ, այսօր էլ եմ գնալու։ Այդ ես այս անեկդոտը 18-ին խաբեց, 21-ին խաբեց, ժողովուրդ ջան, դուք էլի այդ ոնց կարելի է ամեն անգամ ընկնել այդ նույն ծուղակի մեջ։ Ես հուսով եմ, որ այդ առաջին են էйֆորիկ սուտի հետ, որ բարձր չէ, իրանք լավ նախապատրաստվել էին։ Դուք եք ասում 200 հոգի գրառումներ, համեա, ես ինչեր, կողքից իրանց կանգնած են կողքից են իրանց բաներին միացրեցին, են տենց տեղեկատվական աղմուկ արտադրող քաղաքական սատելիտներ, բան լցրեցին դաշտ։